Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ցեզի սիրելի արազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Ավետարաններում մեջ կգարտանք, թե ինչպես օրմը մայրեր, ծնողներ իրենց զավակները Հիսուսի բերին, որբեսի Հիսուս իր ցերկը անոնց վրա դրե եւ օրհնե զանոնք։ Եվ Հիսուս իր քիրգարապ մանուկները օրհնեց, ուրախացավ։ Եվ այդ մանուկները վստահ են, որ շնորհալի կյանքով ապրեցան, որովհետև նախ որ ծնողներ հավատացին Հիսուսի եւ իրենց զավակները Քրիստոսի մոտեցին։ Սիրելի ծնողներ, դուք միայն ծնող չեք եղած, որբեսի զավակ բերեք աշխարհ, այլ ծնող եղած եք, որբեսի Քրիստոսի ընծայեք ձեր զավակները։ Ինչպես որ ամեն մեկ երեխա երբ կծնի, երբ 40 օրական կդառնա, ծնողներ դաջար կընծայեն իրենց զավակը։ Եվ միայն այդ ժամանակ չէ, որ ծնողներ պետք է դաջար ընծայեն, այլ զավակները դաստիարակեն Աստուծո խոսքերով, Աստուծո երկյուղով, որբեսի անոնք Աստուծո մոտենան սիրելիներ։ Եվ ասիկա շատ կարևոր է, որովհետև եթե դուք որպես ծնողներ ձեր զավակները փոքր տարիքեն չգրտեք եւ Աստուծո չմոտեցնեք, աշխարհը գրնա զանոնք գադաղի մարդոց վերածել եւ Աստուծո հերանալով իրենց հոգին գործընծնել։ Այսօր սիրելիներ, Հայաստանի Արաքելական մեր Սուրբ Եկեղեցին գտոնե Սուրբ Ինքնադիոս Աստվածասկյաց Սուրբին հիշադակը։ Սուրբ Ինքնադիոսը սիրելիներ ըստ ավանդության եղած է այն փոքրիկը, որ Տեր Հիսուս Քրիստոս զայն արավ որպես օրինակ եւ իր աշակերտներու մեջ կանգնեցուց եւ ասավ. ով որ գուզե երկնքի արքայություն մտնել, այս փոքրիկին պես պետք է լա։ Անդոր համար գոչվեցավ Աստվածասկյաց, այսինքն Դերը հագած իր վրա, Աստված իր վրա արած։ Ձեր զավակները սիրելիներ գրնան այս կյանքի մեջ մեծ դիդրոսներ ունենալ, բժիշկ կոչվել վաղը, փաստաբան, ջարդարաբեդ, ջարդարակետ, արվեստակետ եւ այլն։ Շատ լավ են այդ բոլոր գոչումները։ Բայց ձեր զավակներն ալ գրնան Աստվածասկյաց ըլլալ, զաստված իրենց վրա ունենալ։ Եվ ադիգա ուրգե պիտի կա զավգին, եթե ոչ ծնողներու դաստիարակութեն։ Օրմը սիրելներ, մահվան դատաբարտված երիտասարդը, որ արդեն շուտով պիտի սպամնվի, մերձվի, մահվան դատաբարտվի, իրեն գսեն որպես վերջին խնդրանք, ցանկություն, ինչ կուզես։ Եվ այս երիտասարդը մահվան դատաբարտված մահաբարդը կխնդրե, որ իրեն թուղթ ու քրիչ տան։ Եվ այդ թուղթ ու քրիչով, ուրեմն թուղթին վրա կսկսի քրիչով գրել նամակը ուղված իր մոր։ Եվ նամակը հետևյալ փոխանցություն ունի։ Գսե. Մայրիկ, եթե այս աշխարհի մեջ իսկապես արդարությունը լար, ապա մենք երկուքս այսօր պետք է մահապատիժի ենթարկվենք եւ ոչ թե միայն ես։ Դու նույնքան մեղավոր ես, որքան ես իմ ապրած կյանքիս համար։ Գիշես, մայր, երբ ես հեծանիվ կողցա, ինձի նման մեգումը հետ եւ դումբերի հեծանիվը, դու օգնեցիր, որ թաքցնեմ բահեմ զայն, որբեսի հայրս չիմանա։ Գիշես, երբ ես փող տրամ կողցա, հարևանի տրամը բանագեն, դու ինձի հետ ծախսեցիր արևդուրի սրահներու մեջ։ Գիշես, որ վիճեցիր հորս հետ, քանի որ անիգա զիս ուղելու իմ արարքս ուղելու համար
Կացած էր թբրոց դնորենին հետ տեսնվելու, որովհետև ես փոխանակ աշխատելու արդակրած էի ուրիշիմը քնության թերթիգը հարցերու պատասխանները ու վերջավորության ես ուսումնարանեն դբրոցեն վրընդվեցա մամ ջան ես բարձաբես երեխա էի հետո դարձա աշխուժ թերահաս իսկ հիմա ես անհանդուրժող եւ գադաղի մարդ եմ ես բարձաբես երեխա էի որ ուղղվելու գարիք ուներ ոչ թե պաշտպանվելու ես քեզ գներեմ մամ շնորհակալ եմ մայրիկ որ ինձ կյանք տվիր բայց նաև օգնեցիր որ կյանքս գործնեմ որ կյանքս խորդակվի քու դղատ հանցակորձ է հանցակորձ որ այսօր մահվան կենտարգվի գներեմ քեզի մայրիմ սիրելներ ահա այսպիսի ահավոր նամակն է որ զավակ իր մոր գքրե եւ այս երևույթը ցավալի բայց իրական երևույթ է որքան մայրեր իրենց զավակները փոխանակ դաստիարակելու ճշմարտությամբ մեղքի առաջնորդեն նույնիսկ երբ չեն ուղղորդեր զանոնք երբ չեն խրադեր զանոնք երբ չեն բաժեր զանոնք սիրելներ դաստիարակությունը նույնիսկ եթե բադիժ գանոր մեջ չի վնասեր զավգին այլ ընդհակառակը գուղե զավգին Աստվածաշունչի մեջ շատ օրհնյալ խոսքեր կան այս իմաստով տեսեք Արագած գրքին մեջ ինչ կսե Արագողը Սողոմոն իմաստուն 10-րդ գլխու 24-րդ համարին մեջ Քավազանի խնայողը իր որդին գադե բայց իր որդին սիրողը գանուխ կխրադե Գամ 22-րդ գլխու 15-րդ համարը Մանուկին սրդին մեջ հիմարություն կապված է խրադի քավազանը զանիգա գհերացնե անգե Գամ 20-րդ գլխու 13 եւ 14 համարները գսեն այս համարները դղային խրադը մի գտրեր վասնզի եթե զանիգա քավազանով ձեձես չի մեռնիր թեև տուն անիգա քավազանով գձեձես բայց անոր հոգին թժողքեն գազադես Սիրելի եղբայրներ եւ քույրեր մանուկ մեծնելը հեշտ բան չէ բայց մանուկ գործընծնելը շատ հեշտ է Աշխարհը վիշապի պես իր բերանը բացած է որբեսի մանուկները իր բերնի մեջ առնե Որքան կարևոր է որ ծնողներ հավատքով եւ իրենք դաստիարակվին եւ դաստիարակեն իրենց զավակները Աստված 5 դագարանենը սկսյալ գբադվիրե ծնողներուն որ իր խոսքերը չամփեն եւ իր խոսքերով դաստիարակեն իրենց զավակները Տեսեք 5 դագարանի երկրորդումն օրինաց գրքի 6-րդ գլխու մեջ դերը հետևյալը գսե Գգարտամ ցեզի 5 եւ 6 համարները Քու դեր Աստվածդ բոլոր սրդովդ, բոլոր հոգիովդ ու բոլոր զորությունովդ սիրե Եվ այս խոսքերը որոնք ես այսօր քեզի բադվիրեցի քու սրդիդ մեջ թողլան Ասիկա գվերապերի ծնողներուն որ Աստուծո խոսքերը իրենց սրդին մեջ ըլլան Եվ հիմա հաջորդ համարի մեջ 7-րդ համարի մեջ դերը գսե ու զանոն քու որդիներուդ գրգին անգամ սորվեցուր թե դանդ մեջ նստած ադենատ թե ջամփան կալած ադենատ եւ թե բարգելու ու ելելու ադենատ անոնց վրա խոսիր Ոչ միայն հետևաբար սիրելիներ պետք է գրթվին ծնողներ Աստուծո խոսքերով այլ պետք է Աստուծո խոսքերը չամփեն Աստծո խոսքերը փոխանցեն իրենց զավակներուն Բողոս Արաքյալալ Եփեսացիներու նամակի 6-րդ գլխու 4-րդ համարի մեջ հայրերուն
խոսք ուղելով գսե. իսկ դուք հայրեր մի զայրացնեք ձեր զավակները, այլ զանոնք մեծուցեք քրիստոնեական դաստիարակությամբ եւ գրթությամբ։ Քրիստոնեական դաստիարակությամբ եւ գրթությամբ։ Եվ ինչ կսե Սողոմոն իմաստուն Արագած գրքի 22-րդ գլխու 6-րդ համարի մեջ գրթե մանուկը իր ջամփան սկսած ադենը, որբեսի իր ձերության ադեն անգե չշեղի։ Ահավասիկ սիրելներ ցեզի խրատներ, սիրելի ծնողներ, խրատներ Աստուծո խոսքեն, որբեսի դուք ցեզ հոգևորապես աճեցնեք եւ իմաստությամբ կարողանաք գրթել ձեր զավակները։ Այո, մեծ ուրախություն է ծնողներու համար, որ երբ զավակներ բարձր վկայականներու կարժնան։ Բայց քանի հոգիներ սիրելիներ անոնց հոգիները կգործվին, քանի զավակներու հոգիներ կգործվին, թժողքին, թշպախտապար գեր կդառնան։ Ձեր զավակները Աստուծո մոդիկ մեծուցեք, Աստուծո խոսքերով դաստիարակեցեք, ամեն գիշեր սուրբ գիրքեն ընթերցեցեք, ինչպես որ ծնողներ հաճախ սովորություն ունին պատմություններ պատմելով, առասպելներ պատմելով իրենց զավակներուն անգողինի մեջ քումփերել, Աստուծո խոսքերը նաև գարտացեք, Քրիստոսի հրաշքները գարտացեք։ Սիրելիներ, թող ձեր զավակները մանուկ տարիքեն արդեն դաստիարակվին, ձեր զավակները եկեղեցի դարեք, Աստուծո դունը դարեք, թող շարականներու ցայներով մեծնան, թող խունգին փուրմունքով մեծնան, գիրակնորյա թբրոց տարեք, որբեսի Աստուծո խոսքով աճին, դաստիարակվին, գրթվին, որբեսի երբ մեծնան, անգե չշեղին։ Այս մահվան դադարված երդասարտի նամակը միշտ հիշեցեք, որ մորը վերջավորության ասավ. շնորհակալ եմ, որ ինձի կյանք տվիր, եւ նույն այդ կյանքը թուն կանտեցիր։ Սիրելիներ, ձեր զավակները ցեզի շնորհակալ թողնան, որ իրենց կյանք տված եք, բայց չլա որ հանգարց առանց դաստիարակության թողեք զիրենք եւ անոնց կյանքը թուք ձեր ցերկովը գործանեք։ Արթուն եղեք, Աստծո խոսքով զինվեցեք եւ ձեր զավակները հավատքով մեծացեք։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։